Երևանի թիվ 119 մանկապարտեզում հերթագրված 100 երեխաներից 33-ն արդեն հաճախում են մանկապարտեզ։ Բացված նոր խմբասենյակն ավելի քան 10 տարի անհատույց օգտագործման էր տրված։ Երկար տարիներ հանձնված է եղել հայեղափոխական դաշնակցության կուսակցության որպես գրասենյակ, պայմանագիր իրանալուց հետո Երևանի քաղաքապետարանը այլևս պայմանագիրը չերկարացրեց, հնարավորություն տալով բազմաթիվ հերթագրված երեխաների համալրելու եւս մեկ նման գեղեցիկ խումբ։ Այն բոլոր տարածքները, որոնք համայնքից վերցվել են եւ օգտագործվում են, մենք պիտի վերադարձնենք համայնքին եւ օգտագործենք նպատակային, այսինքն մանկապարտեզների նոր խմբասենյակներ բացելու համար։ Այսօր հաշվարկները մեզ գալիս են ապացուցելու, որ Երևան քաղաքը մոտ 250 նոր խմբասենյակ բացելու անհրաժեշտություն ունի, որպեսզի մենք կարողանանք հերթագրման գործընթացը հասցնենք զրոյի։ Մանկապարտեզում նոր խմբի բացմանն անհամբեր սպասում էին նաև ծնողները, որ զանգեցին, ասեցին, որ խումբը բացվում է ու դուք գալու եք, դա աշխարհ էր մի հատ։ Մենք շատ ուրախ ենք, որ խումբը վերաբացվել է, մեր երեխաներն էլ հիմա հաճախում են։ Ուրախ ենք, որ վերադարձրել են տարածքը կոնկրետ պարտեզին։ Մի քանի տասնյակ երեխա նույնպես հաճախեց մանկապարտեզ օգտվելով այս հնարավորությունից։ Սա հնարավորություն է ծնողներին եւ աշխատելու, եւ բալիկներին ավելի զարգացած ու կրթված լինելու։ Թե ֆիզիկապես նրան կրթում, թե մտավոր կրթություն են ստանում, եւ շատ լավ է, որ բոլոր երեխաները ստանան այդ հնարավորությունը գալու մանկապարտեզ։ Առանձնացված ննջասենյակ, խաղասենյակ, սանհանգույց ու խոհանոցային հատված, տարածքն այսօր ամբողջությամբ ծառայում է երեխաների կրթության եւ հանգստի համար։ Խմբասենյակը կահավորվել է նոր ու հարմարավետ գույքով։ Խմբասենյակը մոտ 140 քառակուսի մետրով ամբողջովին հիմնանորոգված է, գույք համապատասխանում է տվյալ տարիքային խմբին, որը նույնպես տրամադրել է Երևանի քաղաքապետարանը։ Տարիների ընթացքում համայնքը տարբեր կազմակերպությունների անհատույց օգտագործման է տվել շուրջ 13000 քառակուսի մետր տարածք։ Տարածքները հետ վերադարձնելու քաղաքապետարանի նախաձեռնությամբ 6000-ն արդեն վերադարձվել է։ Դրանք հերթով կնորոգվեն ու կհանձնվեն մանկապարտեզներին։ Մի շարք կազմակերպություններ, որոնք գործունեություն են ծավալում եւ պայմանագրային ժամկետը դրացել է, դիմելու են ավագանին, որպիսի կավագան հնարավորություն ձեռնի նրանց եւս երկարացնելու ժամկետը, եւ եթե ավագանին որոշի, որ երկարացնում է ավագան ժամկետը, թույլատրում է երկարացնել ժամկետը, այդ մարդիկ շարունակեն այդ տարածքներում իրականացնել իրենց գործունեությունը, եթե ավագանին հավանություն չտա այդ տարածքների օգտագործմանը, բնականաբար այդ տարածքները նույնպես կմնա համայնքի տնօրինմանը։